Եթե որոշ մա գնա օպերա, ես գնում եմ օպերա։ Ես մեծ ամասության հետ եմ։ Եթե ամեն մեկ մի կարծիք է հայտնում, բայց ես մեծ ամասության կողմնակից եմ։ Ծնողների մեծ ամասության կողմնակից եմ, եթե ծնողները որոշում են այստեղ մնաս, մեծ ամասություն, ես այստեղ։ Ես ասեցի, իմ կարծիքը կախված է մեծ ամասությունից։ Եթե մեծ ամասությունը որոշում է, որստեղ մնանք, ուրեմն այստեղ են։ Եթե որոշումա պետք գնանք օպերա, մնանք գնանք օպերա։ Բայց 5 րոպե ժամանակ ունենք ասել։ Պարոն Գարեգյան, դուք եք քննարկում եք ծնողներով։ 5 րոպե ժամանակ ունենք, ասեք իմ։ Լիա ջան, 5 րոպե տվեք։